Հյուսային Կորեա, Ռուսաստան։ Դե նավթը իհարկե ինչ-որ նշանակություն ունի բնականաբար, բայց ոչ առաջնային։ Առաջնայինը ասացի որն է ճնշել Ռուսաստանի ապստամբությունը եւ Ռուսաստանին իր այդ ապստամբության մեջ թողնել մենակ։ Սա է հիմնականը։ Ես համաձայն չեմ այն կարծիքների հետ, որ Միացյալ Նահանգները խնդիր ունեն Ռուսաստանին տնտեսապես ոչնչացնել, կարիք չունեն ոչնչացնելու մի տնտեսության, որը սնում է Միացյալ Նահանգներին։ Չինաստանը այսօր ունի արժութային ռեզերվների ամենամեծ պաշարը 3.3 տրիլիոն դոլար։ Այս են ռեզերվներն են, որոնք գողացան Ռուսաստանից, մի քանի 100 միլիարդ գողացան։ Այսինքն այս ռեզերվները քոնն են, բայց դու չես կարող դրանք օգտագործել, թվում է թե քոնն են։ Այսինքն այդ ռեզերվները Չինաստանը հետ չի ստանալու երբեք։ Ինքը իրավունք չունի այդ ռեզերվները, ասենք, օգտագործել տնտեսական թռիչքաձև աճ ապահովելու համար։ Անցած տարի այդ ռեզերվները Չինաստանի մոտ աճեցին 137 միլիարդով։ Այսինքն 1.5 միլիարդ մարդ աշխատել է, որ 137 միլիարդով հարստացնի Միացյալ Նահանգներին։ Ինչի պետք է Միացյալ Նահանգները ծնկի բերի մի տնտեսության, որը օդից իրեն փող է բերում։ Այդ ռեզերվների երեսը Չինաստանը չի տեսնելու։ ԱՄՆ-ը պարզ է, որ չի պատրաստվում 3.3 տրիլիոն դոլար հետ տա Չինաստանին, որտեղ այդ ռեզերվները գտնվում են ԱՄՆ կողմից վերահսկվող համաշխարհային ֆինանսական համակարգի մեջ։ Եվ հենց այդ համակարգն է ուզում Ռուսաստանը փոխել, որտեղ ինքը արդար համակարգ չի։ Հիմա Չինաստանը 1.5 միլիարդ մարդ աշխատում է, որ կերակրի ԱՄՆ բյուջեին։ Ինչի պետք է ԱՄՆ-ն Չինաստանին ծնկի բերի։ Այլ հարց, որ ԱՄՆ-ն ուզում է ճնշում գործադրել Չինաստանի վրա, որ նա հետ քայլ անի եւ հրաժարվի մասնակցել Ռուսաստանի կողմից բարձրացված այդ ապստամբությանը։ Այո, դրա համար այո։ Հենց դրա համար էլ ճնշում է։ Դրա համար եմ ես կարծում, որ հնարավոր է Հնդկաստանի դեմ էլ գործընթացներ սկսեն, որտեվ Մոդին ինքը այն մարդկանցից է, որ լավ գիտի ինչ ասել է գաղութատիրություն բրիտանական եւ ինքն էլ է ուզում իր երկրի համար զարգացում ունենալ։ Իդեպ բրիտանական գաղութատիրությունից ազատագրվելուց հետո Հնդկաստանը բավական լավ աճ ապահովեց։ Հիմա էլ է ուզում ապահովել, բայց ինքը չի կարող, միայն Ռուսաստանն է ունակ այդ համակարգը քանդելու եւ սեփականը ստեղծելու։ Բայց դա լինելու է ոչ թե կանոնների վրա հիմնված Ռուսաստանի օրինակ, այլ միջազգային իրավունքի, որտեղ բոլորը հավասար են, որտեղ գործում է ինքնիշխան հավասարության սկզբունքը, պետությունները հավասար են։ Այնպես որ հիմա ինչով սա կավարտվի, կդիմանան այդ պետությունները, չեն դիմանա, դա այլ հարց է, այսինքն մոտ ապագայում մենք դա կտեսնենք։ Բայց ես կարծում եմ, որ Ռուսաստանի կողմից բարձրացված այդ ազգային ազատագրական պայքարը համաշխարհային այլևս հաջողության է հասնելու եւ անշրջելի է։ Ինչի, որովհետեւ Ռուսաստանը ունի նորագույն ստրատեգիական միջուկային զինատեսակներ, որոնք դա ապահովելու են, այսինքն դա է ստիպելու ԱՄՆ-ին այդ հետ քայլը անել։ Եթե չունենար, չէր ԱՄՆ-ն ոչ մի բան չէր անելու, ոչ մի հետ քայլ չէր անի։ Եթե դա չունենար, Ռուսաստանը վաղուց արդեն իր խորքին ծանր հրթիռներով հարվածներ էր ստացել, ինչպես Իրանը ստացավ, ինչպես Վենեսուելան են անում։ Միակ բանը, ինչի օրինակ ՆԱՏՕ-ի զորքեր չի մտնում Ուկրաինա, որտեվ ԱՄՆ-ն արգելում է։ Ասում է, թե դուք մտնեք, Ռուսաստանը ինձնից է պատասխան ուզելու միջուկային հրթիռներով, արգելում է։ Բայց օրինակ անօթաչու թռչող սարքերով հարվածում են։ Այսինքն Ռուսաստանի նախագահային այդ հարվածելու փորձերը եւ Վենեսուելայի նախագահային գողանալը դա նույն կենտրոնից է կառավարվել։ Հետևաբար այս էսկալացիան մեծանալու է այս տարի, էապես մեծանալու է, էապես ուժային կոմպոնենտը մեծանալու է,
քարոշչական կոմպոնենտը սրվելու է, հակառուսական դրսևորումները այդ խորհրդային տարածքում կարգով աճելու են։ Մինչև որ Ռուսաստանը չստիպի ԱՄՆ-ին, ասի դե մի խոսքով վերջացրու, արի նստենք պայմանավորվենք։ Մինչ այդ օրը մենք այդ ամեն ինչը զգալու ենք մեր վրա։ Եթե չեմ սխալվում, ինքը նաև ասել է, որ աշխարհում միջազգային իրավունքը չի գործում, գործում է ուժի իրավունքը։ Դե ինքը օգտվում է Միացյալ Նահանգների, այսինքն այդ սկզբունքի կիրառման հիմնական պետության գործողություններից։ Ասում եմ, եթե Տրամպը դա անում է, օրինակ Վենեսուելայի նկատմամբ, ինչի ես չեմ կարող նույնը անել Հայաստանի նկատմամբ։ Եթե միջազգային իրավունքը չի գործում են կանոնները, ինչ որ մեկի կողմից սահմանված։ Դե ուրեմն Ադրբեջանն էլ կսահմանի իր կանոնները Հայաստանի նկատմամբ եւ փորձում է սահմանել։ Այ միջազգային իրավունքը եթե գերակայություն ունենար եւ չլիներ մեկ պետության կանոնների գերակայություն, այ Ադրբեջանը նման բան հայտարարություններ չէր անի, որտեղ ինքը օգտվում է տվյալ դեպքում Միացյալ Նահանգների գործողություններից։ Եվ քանի որ Ալիևն էլ լավ երանդով մտավ այդ հակառուսական գործընթացի մեջ եւ այդ այսպես ասենք հակառուսական բռունցքի առաջնորդությունը ինքն է ստանձնում ոնց որ թե արևմուտքի համար դա ձեռնտու է, ինչի՞ չէ որ մենակ Հայաստանում են ասում, որ արևմուտքի համար Հայաստանը ավելի կարևոր նշանակություն ունի, քան Ադրբեջանը։ Այդ մենակ Հայաստանում դες բան կլսեք։ Մենակ Հայաստանում են ասում, որ Զանգեզուրյան միջանցք չկա։ Բոլորը ասում են, որ կա։ Եվրոպացիները ասում են, ամերիկացիները ասում են, Ադրբեջանը ասում է, Թուրքիան ասում է, չգիտեմ, ելով մնաց որ չի ասում։ Մենակ Հայաստանում են ասում, որ չկա։ Այնպես որ, չէ, Ռուսաստանը ասում է, մենք չենք օգտագործում, իրենք նոյեմբերի 9-ի 9-րդ կետով են առաջնորդվում։ Դե հետևաբար այս վիճակից, այս մի պետության կանոններով այս գործելու այդ վիճակից օգտվելու է նաև Ադրբեջանը։ Կասու եթե Տրամպը անում է ես ինչի չանեմ, մանավանդ որ Տրամպը տարավ Վաշինգտոնում ստորագրել տվեց մի փաստաթուղթ, որը Ադրբեջանին ամբողջովին ձեռնտու է։ Դե ուրեմն ինքն էլ կօգտվի այդ ամեն ինչից։ Քանի ԱՄՆ-ն դա անում է, ինքն էլ իր կանոններով կանի։ Այնպես որ այդ կողմից էլ, այո, մենք սպասենք ճնշումների մեծացման։ Ինչի՞ չէ որ, քանի դեռ Տրամպը կարողանում է տարբեր պետություններից նախագահներ գողանալ, ինչի՞ չէ։ Ընդ որում սա եւս ավարտեմ սրանով։ Եթե Տրամպը կարողանում է նախագահ գողանալ իր նստավայրից, ապա Զելենսկին ով է, որ իր հրամանները չկատարի։ Որ ասում են Զելենսկին դիմադրում է, հակաճառում է, չի ենթարկվում Տրամպին, դե ոնց չի ենթարկվում։ Այսինքն Մադուրոին գողանալ հնարավոր է, Զելենսկուն ստիպել մի բան անել հնարավոր չի, Զելենսկուն։